Ողջունում եմ իմ ալիքի թանկագին հետևորդներին և ալիքիս նոր դիտորդներին։ Եթե տանը կա դդմիկ, կարելի է շատ արագ պատրաստել այս ոսկեգույն և հյութեղ կոտլետները։ Դրանք թեթև են, բուրավետ և հիանալի տարբերակ ինչպես ճաշի, այնպես էլ ընթրիքի համար։ Արտաքուստ խրթխրթան, ներսից փափուկ ու նուրբ։ Եթե սիրում եք դդմիկով կոտլետներ, ապա այս բաղադրատոմսը կդառնա ձեր սիրելիներից մեկը։ Դիտեք մինչև վերջ, փորձեք բաղադրատոմսը և գրեք մեկնաբանություններում դուք ինչ սոուսի կամ աղցանի հետ եք սիրում մատուցել դդմիկով կոտլետները։ Եկեք պատրաստենք։ Քերում ենք 3 հատ դդմիկը։ Լցնում ենք աղը, խառնում ենք և դնում մի կողմ, որպեսզի հյութը դուրս տա։ Կտրատում ենք կանաչիները, որքան հնարավոր է այս բաղադրատոմսի համար պետք է օգտագործենք առատ կանաչի։ Հիմա լավ ձեռքերով ճզմում ենք դդմիկը, քերած, այնքան, որ ընդհանրապես հյութ չլինի կոտլետի մեջ։ Մեկ ալամանի մեջ կոտրում ենք 2 ձուն, պատառաքաղով հարում ենք ձուն, լցնում ենք կանաչիները, քերում ենք 2 ատամիկ սխտորը, բոլորը միասին խառնում ենք։ Լցնում ենք ճզմած դդմիկների վրա։ Համեմում ենք աղով, սև պղպեղով, խառնում ենք, ավելացնում ենք 4 չաշի գդալ ալյուր և կրկին խառնում ենք։ Ձեռքով այսպես տափակեցնում ենք։ Թավայի մեջ լցնում ենք բուսայուղը և հերթականությամբ դնում ենք կոտլետները և երկու կողմից տապակում ենք։ Ահա մեր անուշաբույր, նուրբ, համեղ կոտլետները դդմիկով պատրաստ են։ Շատ շնորհակալ եմ դիտելու համար։ Եթե բաղադրատոմսը ձեզ դուր եկավ, ապա հավանեք, կիսվեք ընկերների և հարազատների հետ և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Կհանդիպենք հաջորդ համեղ բաղադրատոմսով։